Այս հանդիպման և քննարկումների փաստը իմ կարծիքով ինքնին խոսում է։ Առաջ քաշված ծրագրերը և դրանց հանրային քննարկումների ընթացքը գալիս են ապացուցելու, որ մենք հետևողականորեն իրականացնում ենք Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զարգացման և համապատասխան քաղաքականություն։ Դիտակետ պատիվ ունեմ, ես եմ ծրագրերը, կոչված են ստեղծագործաբար լուծելու առկա խնդիրները։ Բնականաբար այս խնդիրները նոր չեն իհայտ եկել, այս խնդիրները վաղուց կային, բայց կարծում եմ նոր են և տեղին են առաջարկվող լուծումների մեծ մասը։ Մեզնից շատերը բազմից ասել են, որ Հայաստանի բանակը ժողովրդական բանակ է և որ մեր բանակը իրոք մեր ժողովրդի բանակն է։ Պաշտպանության նախարարի առաջարկած ծրագրերը գալիս են ամրագրելու այս իրողությունը։ Այս առումով հատկապես կարևորում եմ այն հանգամանքը, որ լրացուցիչ խրախուսման և պաշտպանվածության հնարավորություն են ստեղծվում մեր զինծառայողների համար։ Այս ծրագրերի միջոցով բանակը շարունակաբար ամրապնդվում է որպես մեր հասարակության սոցիալական շարժունակության կարևոր խթան։ Մշտապես բողոք կար, որ այսպես կոչված սոցիալական վերելակները բացակայում են մեր հասարակության մեջ, ասինքն են սկզբնական հնարավորությունները բացակայում են։ Եվ սա բնորոշ է ոչ միայն Հայաստանին, այլ շատ-շատ երկրների։ Եվ այս առումով մեր երկիրը համաշխարային միտումների համատեքստում է։ Հատկապես ես եմ և պատիվ ունեմ ծրագրերի միջոցով, մենք այժմ նոր հնարավորություն ենք ստեղծում մեր երիտասարդության համար։ Առաջարկված լուծումները չկունեն և երկարաժամկետ, իսկ դրանց նպատակներն են երիտասարդների համար լավագույն պայմաններ ստեղծելը, նրանց կրթական աճը հրախուսելը և նրանց ապագան Հայաստանի հետ կապելը։ Կիասեմ, որ պաշտպանության նախարարությունը երիտասարդության և սպորտի նախարարությունը չէ և իր նպատակը միայն երիտասարդներին որևէ կերպ խթանելը չէ։ Անշուշտ, այստեղ կա շահ, մեծ շահ, ելնելով զինված ուժերի կարիքներից, բայց այս երկուսի համադրումը կարծում եմ շատ օգտակար կլինի մեզ համար։ Վստահ եմ, որ առաջարկված լուծումները շատ արագ դրական արդյունքներ են տալու։ Հուսով եմ, որ հեռու չէ այն օրը, երբ երիտասարդ ընտանիքները կարողանան իրենց սեփական օջախները ստեղծել հենց այս ծրագրերի շնորհիվ, իսկ ես ու Վիգենն էլ, եթե ձեզնից որևէ մեկը կցանկանա, մեզ հետ ինկերանալ, կմասնակցենք նրանց բնակարանամուտների հաճելի արարողություններին։ Վստահ եմ, որ գալիք տարիներին մենք լսելու ենք բազմաթիվ նոր փոքր ու միջին ձեռնարկություններ ստեղծելու մասին, որոնք ստեղծվելու են հենց այս ծրագրի շահառուների կողմից։ Մեր բանակի միջոցով ստեղծում ենք ներսերնդի մտավորականներ, մասնագետներ, մեր հասարակության նվիրյալներ։ Եվ այս նոր սերունդը ծնվում և կոփվում է հենց ծառայության մեջ։ Պետությունը անշուշտ շարունակելու է խրախուսել և փայփայել իր այդ քաղաքացիներին։ Նրանք մշտապես մնալու են մեր ուշադրության կենտրոնում և արժանացել են և արժանանալու են մեր հատուկ օգատարությանը։ Այսօր մինչ այստեղ գալը ես առաջնագծում էի և բնականաբար հանդիպեցի բազմաթիվ երիտասարդ զինվորների ու սպաների հետ։
Փառք մեր ժողովրդին, որ այդպեսի զավակներ ունեն։ Ուղղակի փայլուն տղաներ են, փայլուն։ Եվ նոր հարցազրույցի ժամանակ ես պատասխանում էի հարցի և ասում էի, որ իրոք մեր զինվորներն ու սպաները շատ տոկ ունեն, քաջարի են։ Բայց այնուհանդերձ միայն զուտ տոկունությամբ, քաջ լինելով, կարգապահ լինելով հնարավոր չի մարտական խնդիրներ լուծելը։ Մարտական խնդիրը լուծվում է այս հատկություններով, բայց երբ որ ունես բավարար չափով սպառազինություն։ Իհարկե նաև փառք մեր ժողովրդին, որ իր բերանից կտրելով հնարավորություն է ընձեռում այս փայլուն սերնդի համար ապահովելու սպառազինություն։ Հարգելի գործընկերներ, մեր կառույցները, այսպես կոչված ուժային կառույցները մշտապես կարող են գայթակղություն ունենալ, որպեսզի իրենց բոլոր աշխատանքները, իրենց գործունեությունը գաղտնագրեն, գաղտնիության շղաշով պատեն։ Իհարկե զուտ ռազմավարական ծրագրերի առումով միգուցե անհրաժեշտություն կա այս կառույցներում ունենալ գաղտնապահության այդպիսի ռեժիմ, սակայն ամեն ինչը գաղտնիությամբ շղաշով պատելը կարող է հաճախ թերությունները կոչելու և լայն հասարակությունից պրոբլեմներն ու թերությունները թաքցնելու հարմար պատրվակ լինել։ Եվ ես կարծում եմ, որ մենք այդ գայթակղությունը հաղթահարել ենք և մերժել ենք վաղուց, և փորձում ենք, որպեսզի մեր բանակի պրոբլեմները, խնդիրները, հարցերը հասու լինեն մեր հասարակությանը, որովհետև ոչ մի սուտ, ոչ մի կեղծիկ չի կարող ուղղակի ամոքել կորստի վերքերը, իսկ նման ստերի բացահայտումը միշտ կարող է հիասթափության մեծ աղբյուր դառնալ հասարակության համար։ Հենց այդ պատճառով էլ մենք որդեգրել ենք բոլոր հարցերը բարձրաձայնելու և անկեղծորեն քննարկելու քաղաքականությունը։ Քննարկումն այս պարագայում իհարկե ինքնանպատակ չէ և այդ խնդիրները բացահայտելու և լուծելու միջոց են։ Մեր փորձնապացուցում է, որ քննարկումները որպես կանոն հանգեցնում են արդյունավետ լուծումների։ Այս ոճն ամբողջությամբ արտացոլում է մեր ժողովրդի ազատության ոգին։ Վստահ եմ, որ այդ ոգին և համարձակությունը հայրենիքի պաշտպանության նպաստող ամենակարևոր խթաններն են։ Դիտակետ ծրագրի շրջանակներում ուսումնասիրության կենթարկվի բանակում առկա իրավիճակ։ Այդ նպատակով հարցումներ կիրականացվեն զորացրված զինծառայողների շրջանում և ձեռնարկվելու են բոլոր միջոցները հարցվողների անկաշկանդությունը ապահովելու համար։ Այս ծրագրով կարողանալու ենք վերհանել ծառայության ընթացքում կոնկրետ տեղերում զորացրված երիտասարդների նկատաստերությունները և հստակ մեխանիզմներ մշակելու դրանք շտկելու ուղղությամբ։ Այս գաղափարը եկել է այն բանից հետո, երբ բազմաթիվ հանդիպումների ժամանակ մեր զինծառայողները, ովքեր շատ լավ են ծառայում, ուղղակի ասում են, որ ամեն ինչ լավ է։ Մի կողմից իհարկե բոլոր պարագաներում, ինչքան զինվորը քաջլնի ու կարգապահ, բոլոր դեպքերում ինչ որ տեղ նա մտավախություն ունի, որ եթե թերության մասին խոսի, ապա հրամանատարի կարծիքը իր մասին կարող է փոխվել, տարբեր հարցերով կաշկանդված է։ Իսկ երբ որ մարդը արդեն զորացրված է, արդեն ինչպես ասում են ուսադրությունների ներքո չի, նա շատ հանգիստ, ազատ կարող է խոսել ոչ միայն պրոբլեմների, այլ խնդիրների մասին, այլ այն հանգամանքների մասին, որոնք կարող են նպաստել
el ավելի լավ ծառայելու համար։ Կարծում եմ երեք ծրագրերն էլ շատ նորմալ են եւ լավն են։ Եվ իմ կարծիքով այս ծրագրերը միավորում է մի հանգամանք։ Կոնկրետ մարդու հանգամանք։ Երեքի հիմքում էլ մարդն է։ Այն զինվորն է, այն սպան, որ ապահովել է եւ պիտի ապահովի մեր երկրի անվտանգությունը։ Իհարկե, որևէ կասկած չկա, որ մեր բանակը օր-օրի ուժեղանում է։ Այդ ձեռք են բերվում նոր զենքեր, նոր զինատեսակներ։ Այսօր մեր զինված ուժերի հագեցվածությունը կահավորումն ու հանդերձանքը բավարար մակարդակի վրա է։ Եվ բավարար են լուծելու համար բոլոր այն ռազմական խնդիրները, որ կարող են դրվել մեր բանակի առաջ։ Նոր էլ ես խոսում էի այն մասին, որտեղ հարցը հետևյալն էր. Ապրիլյան իրադարձությունների ժամանակ, երբ որ Գերմանիայում ես հարցազրույց էի տվել, ասում էի, որ մեր զինվորները կռվում են 80-ականների զինատեսակներով։ Նախ կոնտեքստն էր մի քիչ ուրիշ, և երկրորդ, որովհետև աշխարհում չկա մի բանակ, որը ունենա բոլոր ժամանակակից զինատեսակները, չկա այդպիսի բանակ, ոչ ամերիկյան բանակը, ոչ ռուսական բանակը եւ ոչ որևէ մի բանակ չի կարող ասել, ես ունեմ բոլոր ժամանակակից զինատեսակները, որովհետեւ որևէ բանակի վիճակի չի դա անելու, որևէ պետությունի վիճակի չի դա անելու, բայց յուրաքանչյուր բանակ պետք է ունենա բավարար զենք և զինատեսակներ, որպեսզի կարողանա լուծել իր առջև դրված խնդիրները, եւ դա գնահատվում է ամբողջության մեջ, գումարած զինվորի մարտական ունակությունները բավարար չափով։ Այսօր մեր բանակը ունի ոչ թե ամենաժամանակակից զինատեսակները, այդպես ես չեմ կարող ձևակերպել, բայց ունի բավարար զինատեսակներ, բավարար զենք և զինամթերք, որպեսզի լուծի իր առջև եղած խնդիրները։ Մենք իհարկե չենք մոռանում, որ կռվի դաշտում գլխավոր գործող անձը մարդն է, հայ ռազմիկների մասնագիտական պատրաստվածությամբ, խելամտությամբ և խիզախությամբ։ Եվ բազմիցս շատ մարդիկ ասել են, և հիմա էլ ես կրկնում եմ, որ բոլոր այն ճակատամարտերում ու պատերազմերում, որտեղ մենք հաղթել ենք կամ հաջողություն ենք ունեցել, առաջին հերթին հաղթել ենք հենց մարդկային գործոնի շնորհիվ։ Հենց այստեղ էլ կան մարդիկ, ովքեր իրենց փորձով դա կարող են ուղղակի պնդել, իրենց ածանց ճանապարհով դա ապացուցել են և հիմա էլ կարող են դա պնդել։ Բավականաչափ քանակի և որակի զենք ու զինամթերք գումարած խելացի ու աննահանջ մարդիկներ, ահա հաջողության գրավականը, որին ես չեմ կասկածում։